as Hagop explained, there are 4 parts going from the genocide up until your life today in Armenia. So maybe we can start from your family's history in the genocide. Do you know what town in modern-day Turkey your family was from? Ուրեմն ինչպես ասենք 4 մաս պիտի ունենա հարցազրույցը, սկսած ցեղասպանության մինչև այսօր ցերգենք Հայաստանի մեջ, սկսելու համար գիշեք դուք ձեր ընտանիքը ուր եկած է նախքան ցեղասպանությունը այսօրվա Թուրքիայի մեջ։ Թուրքիային Անտարբեն եկած է մեծ մամաս, բաբաս չէ, մեծ բաբաս։ Ուրեմն դեպի Հալեբ եկած են, ուղղակի իրենք Türkiye'nin Halep եկածեն, անանգով մեր ընտանիքը դևեր է, բաբաս եկած է, ամուսնացած, վերջը մենք ծնած ենք, մենք 4 քույր, 2 քույր, 2 եղբայր ենք։ Do you know any of the history or the stories of deportation or anything from 1915 of how your family got from Aintab to Aleppo? Դուք գիտեք որևէ պատմություններ, որ ցեզի պատմած են կապված տեղահանության հետ 1915-ին, թե ինչպես ձեր ընտանիքը Անտարբեն եկած է Սուրիա Հալեբ։ Ինչքան որ գիտեմ, նենես մեզ մի քիչ ասենք պատմած էր, մենք շատ բզդիկ էինք մեր դադի մերավնի։ Գսեր որ այդ որ օրերը դուրս պիտի լայն իրենք այլևս դուրս թրված էին, քանի հոգիներ ընտանիքներ գկալեն գորջամփատ, ամեն մեկը իր բայսագը, իր աբրանքը արած գկալի, նենես բզդիկ եղած է այն ադեն ջահել աղջիկ է, շատ քեղեցիկ եղեր ինքնալ, գկալեն գոր այն ադեն թուրք զինվորները շատ քեշություններ գնեն, ամեն ալգսեն կոցե երեսը տանանք կալի, որբեսի չարությունը չխորին վրատ։ Անտինը ձերուկ մարդ մգա եղեր, աչկերը գույր է, չի գրնար գոր կալեր, գելեն նենայից կսեն, որ պրնե աս դեդային ծերկը, ասիգա կո ամուսինը դեղած է, անան կսե գկալիս, տունա երեսըտ կոց է, անոր գնիգին պես կալի ճամպան, հավագան կալենի մեջ անիգա իրենց, աբահովություն գլամ, ինչև հալիվ այդ անունով գկալի, այդ ձերուկ մարդը շալկած գկալի, գուկա անշուշտ ադիտ շատ ձերուկ մարդ մնի, ինքը 16 տարեկան եղեր այն ադեն։ This is the story from your dad's side or your mom's side? Ձեր հորական մեծ մոր մասին ասպատմությունը, Հորս։ Ձեր հոր մաման։ Հորս մաման։ My father's side. And do you know anything about where your mother's side is from or any stories from her side? Ձեր մոր ընտանիքի կողմեն պատմություններ լսած եք կամ գիտեք որ կայգած են իրենք։ Չէ։ Okay. No problem. So, what did your father do and your mother do in Aleppo? What were their occupations? Ձեր հայրը եւ ձեր մայրը Հալեբի մեջ ինչով զբաղված եղած են ինչ։ Տերցակուի էին։ They were both tailors. And do you know when your family first arrived in Aleppo, do you know a little bit about what it was like settling in and starting a new life there? Did you hear any stories about that? Իսկ կապված ադորետ որ Կալով արդեն Հալեբի մեջ ինչպես էր նոր ընտանիք կազմելը, նոր կյանք սկսելը Հալեբի մեջ ձեր մեծ հոր մասին, ինչի մեջով անցերան, ինչ ըրած են, ինչպես դժվար եղած է թե տիրուն եղած։ Անշուտ կպատմեր ասին տադիգս, կպատմեին, որ եկեր են մենց այքիներու մեջ նստած վիճակով, որ չադրներ կսենք, անոնց մեջ աբահովեր են, մինչև որ դունմը դեղմը աբահովեր են, մի քանի տարի վերջ արդեն ամուսնացեր է, զավակներու դերեղեր է, ընտանիքը գազմեր են, իբր հայ ընտանիքը գազմեր են։ Is there anything else that you know about that experience that you'd like to share? And do you know how long they were in the camps for? Ուրիշ այդ շրջանի հատկապես կամպի մեջ ապրած ժամանակներն ինչև պատմություններ գիտեք ավելի, իսկ գիտեք ինչքան ժամանակ ապրած են։ Չէ, այդքան ինքնապար չունեմ։ I don't know.
And once they were out of the camps and started their own, their new lives, what did they do? What was their job? Արդեն երբ որ հաստատվեցան քաղաքի մեջ եւ կամպերեն դուրս էին, ինչով զբաղված էին, ինչ կնեին, ինչ Իրենք էր կորք ավելի կաշխարին եղել, որ կերգահ կսին իրենք ժամանակին նենս կերգահ կսին, որ կորքեր պանիր կաշխարին, մեգալ պաղնիկի ասանք կծավոր հակուսներ գա, at հակուսներ են կաշխարին եղել դունը, բոլորը մեկ անիկա կաշխարին. Do you know if that's what they did back in Eintop? Do you know what they did back in Eintop? Ես գիտեք, այն թվի մեջ ինչով զբաղված են նույն արհեստներ, թե That's okay. Okay, so let's move into your life then in Aleppo. In which district were you born and where did you grow up? Ասենք ծեր կյանքին Ալեվի մեջ դուք որ շրջանի մեջ ծնած եք եւ որտեղ ապրած մեծած եք։ Ես ներքյուղը ծնած եմ եւ ներքյուղնալ ապրել եմ մինչեւ այսօրս. Could you tell me a little bit about your childhood? Which school did you go to? What were some activities you participated in? What was your life like in Aleppo as a child? Գնանք պատմել ձեր մանկության մասին, ինչ դրոց հաջախած եք, ինչերով մասնակցած եք լամիութենական կամ այլ միջոցառումներով։ Ես ինչպես եմ ներքյուղը Ոնդի զավարյան դպրոց մգար կերտայինք մինչև ջեմարան միշնեկ արկարտասեր եմ լավ էինք դպրոց մեջ միջնագարկ աշակերտ է ատկան այդ կևերջը բաբաս մերա դպրոց եմ ելա սկսա դունը աշխատանքի ես վերջս եմ Arzubik agump kertayink. Desanganangov kichmentsang skasayes tasneru yertalu. Kzakryan penturi gam nergi desakneru. Terayin korzer. Yes, indeed, dun anangov sparring. I'd korzer again. Were your friends and the community you surrounded yourself mostly Armenian, or did you also interact with non-Armenians? Ձեր ընկերները եւ ընդհանրապես շրջապատը, որ մարդիկ որոնց որ շրջապատված եք, հայեր էին, թե գային նաեւ ոչ հայեր, որոնց այդ շփումներ ունեիք։ Այո։ Հայերակային եւ արաբները ունենք, բարեկամներ, ընկերուներ ունենք, հարևաններ։ In your relationships with Armenians and non-Armenians, did you see a difference? Were there any limitations with hanging out with Armenians or non-Armenians? What, if any, difference did you notice between the two communities? Ձեր շփումներում մեջ հայերու եւ ոչ հայերու մեջ ինչ որ սահմանափակումներ նկատած եք տարբերություններ այդ շփումներու ժամանակ։ Վերջապես հայ։ Հային հետ ավելի հարազատ ամեն տեսակով կվստահիս, բայց օդարասկին մի քիչ բաղված կմնաս։ You mentioned earlier that you got into drawing, right? Is that something that you continued as a profession, or was it always a hobby that you kept? Նշեցիք, որ նկարչությամբ զբաղված եք։ Դուք ադի հետակային արհեստի եւ գործի վերածվեցաք, թե մնաց որպես նախասիրություն ձեր համար։ Չէ, մի քանի տարի այդ տարիները, որ գդորի վրա, աբագի վրա ես կգծեի ավելի, այդ տարիները աշխատանք ունեցա, բավական 2 տարի, 3 տարի մոտ աշխատանք ունեցա, անոր զբաղվեցա, անոր վերջ ամուսնացա, սկսան ուրիշ տեսակ գործերու խաղարարության մտնալու, ամուսնանալես վերջ ավելի խաղարարությունը կալեցի։ Before we go into the family that you started once you were married, you said you had 3 other siblings. Were you the oldest, and what was it like growing up in such a big Armenian household?
Նախքան ձեր անձնական ձեր ամուսնության կյանք, այսինքն ուսանալի մեր ձեր ընտանիքին անցնելը, մեր եւս մեկ կարծում դուք նշեցիք, որ երեք քույր եղբայր, այսինքն ձեզանից երկու եղբայր։ հայր եք դուք ամենամեծն եք եւ ինչպես էր կյանքը ապրելու նման մեծ հայկական ընտանիքի մեջ։ Մենք երկու քույր, երկու եղբայր, մամաս, բաբաս, ուրեմն շատ լավ, ես ամենը բզդի գնեի, զույգ եմ ես, մեկ աղջիկ, մեկ տղայով, զույգ եմ։ Եղբայրս մեզ մեկ բավական 12 տարի մեծն է, անի ավելի մեծ կսկային, մենք երկուքնից բզդիկ էինք, բայց շատ ուրախ ընտանիք մնեինք, հարազատ ուրախ ընտանիք մնեինք։ What are their names? Անունն ինչ է։ Իմ զույգս Զարե, Արմեն, Մարալ։ Now moving into the family that you started, when did you get married and did you have kids? Ձեր անցնելով ձեր ընտանիքին երբ ամուսնացած եք եւ զավակներ ունիք։ Ես 2092 թվականին ամուսնացա, 12 տարի բզիկ չունեի, 12 տարի վերջ ասված տվավ ինձ, մեկ հատ Ջորջիգանով երեխամ ունիմ։ You said you worked as a chef or a cook. Were you working in a restaurant? Were you working from home? What was that like? And what did your husband do? Սիկվոր խորհրդությամբ զբաղված եք, դուք ինչպես դասավորվեց ավարիտ ռեստորանի մեջ, ճաշարանի մեջ աշխատեիք, թե դնենք աշխատեիք եւ ձեր ամուսինը ինչով զբաղվի։ Ես ջեմարան բարդեզ ուրեմն ամուսինս էլ առաջ դբարան գործ կաշխատեր։ Ցկեց ինքն էլ սկսավ ջեմարանի բարդեզի մեջ աշխատելու։ Ես ալբզդի կորձով սկսա հոնդեղը առաջին սկսիլս կանանչությունները գլվայի մակրեի արդուն։ Այդ կևերջը մի կամաց ձանրացավ կորձս։ Բավական աշխատանքես վերջ ցկեցինք, դերձոր կացինք, մոտ 10 տարի մոտ աշխատեցանք, դերձոր մադուր եկեղեցին կացինք, մնացինք 7 տարի։ Was the community in Deir Zor different from the community in Aleppo? Համայնքը Deir Zor-ի մեջ տարբեր էր Հալեբի համայնքն։ Չէ, նույն։ Were you also cooking at the church? Deir Zor-ի մեջ եկեցին նորեն խորհրդությամբ զբաղված եք։ Չէ, ավելի բահակ հյուրընտունիլ, նորեն պետք եղած ավենը, որ խորհրդյունը գնեինք։ You did that up until the war started? Մինչև պատերազմը 7 տարի մոտ պատերազմից նախքան պատերազմը։ Պատերազմին 1 տարի առաջ էր մենք Deir Zor-ին իջած էինք, տղայիս ուզեցի ես հայկական դպրոց տնել։ Հալեբի չանք։ Արդեն մի տարի չի դեպ, 1 տարի մնացինք պատերազմը սկսավ։ Before the war started, did you see any signs or indications that something was going to happen? Նախքան պատերազմին սկսել է որևէ նշաններ, որևէ նախանշաններ տեսած եք, որ բանը պիտի սկսի։ Չէ։ Անագնկալ էր։ It was a surprise. So when did you first feel the war start to affect you? Երբ սկացիք, որ պատերազմը արդեն սկսավ աստել ցեզի։ Մենք դունիս թեմը զինվորական դեր է։ Զինվորները սկսան դանիքը լեցվելու Բոստան փաշակցենք, որ տաղամասմն է։ Այդ տեղը ապահովելու համար դանիքը ելան։ Մենք ցայներեն չէինք կրնար բարգել, Ջորջը շատ կվախնար։ Ցնցվեցավ, նեղություն գսկային, դուրսը ջամփաները կոծեցին, մեր որ մայր զիվտ էինք, չէինք կրնար երթալկալ։ Վերջին անգամներ արդեն դպրոց ցայնեցին, որ մեզի եկեք ձեր բզդիկները արեք։ Այդ օրը շատ նեղվեցանք մենք։ Մեկը չի գա, քանի մոքի եսի որ քացիկ ընձի Ջորջի կփերիկ դպրոցեն, ինքը արևիկ դպրոց կերտար, Բոստան փայշաներ, որ ամենը եսե գրիվին ծայրը հոնգեց գելա, ամենունսի որ քանի մոհոքի ներուսի
Georgie գպերեգնձի ինչ կլակ ես մինագս չեմ գնար երթալ բախ ունիմ What year was this? Որ տարիներ ասի։ 12-ին 2012։ Do you know what month? Գիշեք ամիսները մոտոր։ օգոստոս այս ադենվա բես պետք է չէ դբրոց կար ուրեմն սեպտեմբերի վերջերը նոր դբրոց բացված էր դեր What were some things that were happening that made it unsafe for George to be in school and that made the school call you? Ինչ պատահած էր, որ դպրոցը ապահով չէր այլևս եւ ստիպված էին ձեզ զանգել։ Զանգեցին ասին մեզի եկեք մենք չենք կրնար բզիկները դուրս անել ծնողները թող կամ իրենց վստահություն չարին որովհետեւ ամեն մեկը իր դուն հասցնեն որ օտո չի գար բան չի գար ճամփան գեցուցած են ցայնեցին ես ելադեսա մեկը ջար չի գա ես պետք է երթամ Ելա քայլելով մեր դունեն քացի ոստան փաշա քացի որ ամեն ճոճիկները գուլանգոր ամեն մեկուն ծնող գեգացե գարնեգոր ես հալին դղայս արի ջամփան գկալեմի զինվորները սկսան բորալու ներս քաշվեցեք ուր քաշվենք ուր երթանք ստիպված որ դուն դիտան իրեն Բադին ծայրերին գկալեն դղաս արջերը սարած ապահովացի բրտե գկալեն մինչև որ դուն հասանք ջամփան խանութները ջանջ ասես միջատ մը չիգա փողոցը մարդ չիգա ծայրերին բադերուն ծայրերին քալելով դուն հասանք ջամփան տեսանք քաց փուրը բաց բարաբի մարդ չիգա սիեգուր դղաս մենք հացերնից ապահովենք հացերնից արնենք դուն երթանք չենք գիտեր որ ինչ պիտելանք հացերնից արինք դուն ելանք այդ որով մինչև դուն հասնենք շատ դժվարով հասանք How old was your son at the time? Քանի տարեկան էր Georgie 7 He was 7 years old. And at this point, was it not possible to find any other mode of transportation? Had the buses stopped working? Were there no taxis? What were the circumstances that you had to walk? Այս ժամանակ ինչ էին պայմանները, որ դուք ստիպված եք քայլով երթալ, օտոկար չի գար, տաքսիներ չի գար։ Օտոկար տաքսի չի գար, որով գեցած էր, արդեն սկսել էին իրարու զարնեին գոր։ Մենք ամեն մեկ զարնել, եթե դակնարն եք տեսնենք դակնագոր, գվախնաս գոր, գուլագոր որ ճոճը, ես ալ գուլամ գոր իր հետը։ Ինչքան իրեն տևերուս տակը տրածիմ գկալենք գոր, գտեսնենք գոբի շատնագոր, մարդ չի գա որով, վախնանք այդ մարդ չի գային։ Գասանք բադիմը ծայր գկաշվին կգենանք գոր, գսենք մի քիչ հանթարդի ետ կսկսենք գոր քալելու։ Անանգով դուն հասանք, այդ օրը շատ դժվարն էր։ When did you make the decision to come to Armenia? Իսկ երբ որոշեցիք Հայաստան տեղափոխվել։ Մեր դունին ճամփան ակոծվեցավ դունը գմնայինք։ Զինվորը միշտ կուկար գորար որ շենքը բացվեցեք։ Զարգը զորավոր է տանք փերած էին դուրին արջևը։ Շատ կցնցվեր չէին կնար բարգել չէին կնանց դունը գշարժեր աբագի չի մնաց բան չի մնաց։ Միշտ ամեն օր դունեն ելիր կբորային մեկ օր գելանք երկու օր գելանք ուր վիդերտանք ամեն մարտարտեն քաղաքեն սկսել էին երթալ շենքի մեջ մնացել էինք երկու հարևաններ մինագս մնացին է շատ վախցանք որոշեցինք որ 3-4 շաբաթ մնացինք Հայաստան կանք մինչև որ անտարդի Had you been to Armenia before? Նախքան այդ Հայաստան եղած եք հետ չէ առաջին անգամ That was the first time And where did you stay in those 4 weeks and what were they like here in Armenia? Ուր ապրեցաք այդ 4 շաբաթը որ ասեք եւ ինչպես էր Հայաստանի մեջ Ես եղբորս տունի իջացեի 3 ամիս մնաց եղբորս տունը Սինկարանթը թողանցնի կամաց գծկենք երտանք արդեն ավելի վատացավ մնացինք Սկսանք դուներ վարձելու դուն նստիլ Սուրբ Հակոբի եկեղեցի նստեցանք մեկ տարի
So did you ever go back to Aleppo? Այսին վերադարձակ Հալեբ երբևէ թե։ Չէ։ In what month did you leave Aleppo? And how did you get to Armenia? Որ ամիսներ, երբ որ Հալեբ են ելակ եւ ինչ ճամփով հասակ Հայաստան։ Մենք օգոստոսին, սեպտեմբերին վերջավորյան եկանք։ Օթանավով եկանք, բայց շիրակ օթանավով Հալեբեն Հայաստան եկանք։ Before the war had affected you in Aleppo, did you think that the war was going to reach you? Նախքան այս դեպքերը եղան, նախքան ձեր ամիջական կյանքի վրա հասկացիք պատերազմի հաստեցությունը, մտածեցիք, որ այս պատերազմը պիտի ծավալվի եւ հասնի ցեզի, երբ որ ձեր Had it affected anyone else around you before that day that you spoke about? Ձեր պատմած օրվանի առաջ ուրիշ մարդկանց վրա նման հաստեցություն տեսած եք, որ տնօրեն դժվարություններ ու դժվար ժամանակներ ունեցած էին պատերազմի հաստեցության տակ։ Ձեր շրջապատի մեջ։ Ինչպես որ չհասկացա։ Այսինքն ձեր շրջապատի մեջ մարդիկ կան, որ նման փորձություններ ունեցած էին դուրս գրագիտակ մնալ եւ այլն դեպքեր։ Անշուշտ, ամենքն սալատ դեպքեր ունեինք։ Ամենքն այդ ծևով արդեն դուները ցկեցին, կամ խանութները կոծեցին, վնասներ դեսան, վախեր դեսան։ When you moved back to Aleppo for this year for your son's school, were you working as what was your occupation? Դերձորեն երբ որ վերադարձակ եւ 1 տարի Հալեբ ապրեցակ, ինչով զբաղվեիք դուք եւ ձեր ամուսինը։ Ես միջ այդ արդեն մենք զապված էինք իրար մե։ Ես ու դրաս զապ կնստեինք։ Ես հայկական թիսպանադունը խանոցի գործը մտածեի։ Կերտայի գործիոն։ When you left Aleppo, you left that job and you also left your home. Do you know anything about your home now? If it's still there, if the things that you left behind are still there? Have you heard anything about it, or is anybody watching it? Արդեն Հալեբեն երբ որ եկաք, դուրս ելաք, ստիպված եք ձեր գործը եւ ձեր դունը ցկել, տեղյակ եք ձեր դան վիճակեն, եթե ձեր ինքը ձեր կյանքուն է, եթե ձեր ապրանքը դեռ ներկա, մեկը որ գերդեվից է ձեր լուրեր կստանաք ձեր դունը։ Ապրանքներ չէ, դուրս են, բայց դունը դեր դեղն է, ապրանքներեն քաղաքարն դեր չունեն։ What were you able to bring with you? Ինչ կարողացաք ձեր հետ բերել։ Ինչ բան, 3 շաբաթվա համար ապրանքին սպերած էինք։ When you arrived in Armenia, what was it like having to start a new life here? And was Armenia what you had thought it would be when you had heard stories as a kid? Երբ որ դա ուղղեցակ Հայաստան, ինչպես էր նոր կյանք սկսելը հոս եւ Հայաստանը այն էր ինչի մասին դուք դիք ժամանակ լսած էիք, նույն դպավորությունը ցկեց ձեր վրա։ Ես օթանավեն իջան է, ուզեցի մույս օթանավով ետ Հալեբը սերտամ։ Բայց մեջ այդ եկանք, շատ նչարչարվեցանք, շատ հոգնեցանք։ Հիմա պարկասծո յոլամը գերտանք կոր։ Փողոց բդույդի գելայինք, դրաս ես փողոցները ատկան որ ներված վիճակ ունենայի, հուլայ։ Դրաս նծիսեր, մամա, կալին դու ներնիս Հալեբ իշտակ։ Has he started school here, and has he been able to adjust to school here? Ջորջիկը ոստեբրոց սկսավ աջախել եւ գրծավ հարմարվել դպրոցի։ Դոստիկ էր առաջին անգամ են իրեն թրի դպրոց, ուրախ է լավ է կփնդրե իր ինգերները, բայց շրջանի դաշեցուցիկ իրեն։ Were you able to start a community here for yourself and, maybe make friends with other Syrian Armenians who are here or other Armenians, local Armenians? Դուք ձեզ համար գրծակ շրջապատում ստեղծել ընկերներ ցեք բերել Հայաստանի մեջ եւ անոնք
Սուրիայերեն թե նաև դեղացի հայերով գրծակ ընկերություններ, բարեկամություններ հաստատել։ Բավական ընկերուներ, ծանոթներ ունեցանք հայաստանցիալս նորը մեր հալիպցիներն են։ And what do you think has been the biggest challenge of starting a new life here in Armenia? Իսկ ինչն էր ամենամեծ դժվարությունը ձեր գարդիկով Հայաստանի մեջ նոր կյանք սկսելու համար։ And also, Հնագությունը։ Loneliness. And has there been anything that's been rewarding about being here in Armenia that keeps you here? Իսկ եղավ կամ որ դրական կամ որ ձեր համար որն համար շնորհակալ եք եւ օգնեց որ դուք կարենաք մնալ Հայաստանի մեջ, օգնեց որ թերությամբ կարենաք ավելի թերությամբ կամ քիչ դժվարություն։ Ես ինձ։ I did everything on my own. When you arrived here, were there any organizations that helped you? Իսկ եղան գազագերություններ, որոնք ձեզ օգնեցին Այո։ Yes. What did they provide, and are they still helping you? Ինչ ձևի օգնություն դուք Ամեն տեսակ։ ստացաք եւ մինչեւ մատեր շարունակեք։ Այո։ They've helped me with all kinds of. I've been helped with all kinds of stuff, and they still do help me. I want to commend you for being so strong and for raising your son here in a new country, starting a new life. Not everybody can do that, and I'm honored to have met you. Պատիվեց է զենտիպիլը, որտեղ դուք շատ զորավոր մարդիկ եւ շատ ստատուշվար է մինագով ձեր զավակին հետ նոր կյանք սկսելը։ What do you think is something that? Actually, first, are you working here in Armenia? Դուք աշխատեք կողմը Հայաստանում։ Հիմա այս շրջանին չէ դուն ես ընձիգ պատրաստեմ պատվերներ կլամ։ Գուտանք։ If there's something that you think you need that could make your life more comfortable, what would that be? Ինչ գապամը որ դուք գարզեք որ գարի կոմունիկ եւ ձեր կյանքը ավելի գանգստացներ այդ արմանակությունները։ Ինչ եթե ունենայիք ձեր կյանքի մեջ հիմա ինչ եթե լար ձեր կյանքը ավելի հանգիստ ավելի թյուրին գլար ձեր համար։ Is there anything that you think the government of Armenia or organizations could be doing differently to help support Syrian Armenians? Գարձեք որ բամգավոր կամ աներ կան որ գարավարությունը լագազմագերությունները ուրիշ ձև դարբեր ձևով մգրնային ընել որ ավելի լավ օգտագործել այն Սուրիայով։ Անշուշտ է։ Առաջին անգամ մեզի ես իմանալս հիմա գուզեի մտալ փամը որ վաղվա մասինը չի մտածում։ Այսինքն ինչպես ով գլա։ Առաջինը ամենակարևորը է դունի վարձքը։ Ամեն անգամ at միտքով կբարգիս, at հոգով գելաս, որ աման այս ամիսս ինչպես ապահով եմ ես ընձի, որ դունի վարձքս մեջտեղ չմնա։ Do you have any family back, or do you have any family here that that you get to see here in Armenia? Հոս ընտանիք ունիք որ հետերնին գալու մեջ եք Հայաստանում։ And do you have family back in Aleppo? Ձեր ընտանիքը թերհալև են մնացած։ Այո։ Yes, they were all. Do they have any desire to come to Armenia? Ցանկություն չունին Հայաստան գալու են կա։ And have things gotten better for them in Aleppo? Իսկ վիճակը ավելի լավ է հալի մեջ իրենց համար ավելի կոհեն։ Անակսեն իրենք։ What grade is George in now? What year? Որ սարան է Ջորջիկը։ Ջորջիկը 8-րդ դասարան։
He's in 8th grade. Wow. And do you see any difference in raising him in Aleppo and here? Իսկ ինչ որևէ դարբերություն տեսնեք իրեն մեծնելու մեջ, Հալեբի մեջ կամ հոս։ Անշուշտ է։ Ես հիմա գուզեմ դրաս փամը ելա։ Այսինքն այո, ինքը մի քիչ այդպես չեմ գնար իրեն ասել, ասեմ մեծ մեկը անեմ, բայց կոնի որ ինքն իրեն ազատ է։ Ես կսեմ մինչև այսօրս ինչ կամ բիդի աշխարհին դեր։ Երթալով գմենցնանք կոր։ Ինքն իրեն ազատելու յետևը գինամ։ Իրեն միշտ ջամփաները սորվեցնելով գուզեմ ասան կորցմը փամը սորվի, որբեսի ինքն իրեն ազատ է։ How old is he now? Քանի տարեկան է։ 13 կլավոր։ Almost 13 years. Wow. And how do you think he feels here in Armenia? Does he enjoy being here? Իսկ ինչպես կգարձեք ինքը ինչպես կսկավ որ Հայաստանի մեջ ուրախ է Հայաստանի մեջ։ Ինքը բզդիգ է շուտ հարմարվեցա։ Ուրախ է։ Անցյալները որ միշտ կդեսնե երեխան գուլամ ես։ Քիչ մի շատ լավ գանեմ։ Գուլամ։ Անցյալները մեգա տեսա որ ինձ փաթեց։ Ինչու կփաթվես ես չանտրա դարձա։ Մեր տունը հյուր գար խնդացի, ինչպեսով սրտանց գերեվա խնդացել եմ, շատ խնդացել եմ, որ յոջեղ եգերը գպատե ինձ, մամա, միշտ խնդա ասանքտուն, որ գսե խնդալը չեմ դեսած որ, ես սկսա միչ այդ լալու արդեն։ Do you think that raising George here in Armenia has helped you deal with and feel more comfortable living here in Armenia? Like, kind of the same question we asked with Coco about working, if it helps him to not worry so much about what had happened. Ջորջիկին այդ Հայաստան ապրել Հայաստանի մեջ իր մոտ զբաղվել իրեն մեծնելը ցեզի գոքն է որ ծեր ուղեղը քիչ մշեղվի ծեր հիշողություններն ադամենեմ որ ինչի մեջ որ անցակ Անշուշտ է, հիմա ջամբարի ղրգերեմ իրեն 4 օր է որ կացեր է իրեն լույսի պես կփնդրեմ որ What do you see your plan here in Armenia or anywhere in the next 5 or 10 years? Մենք հարցում որ մորցած էինք, ինչպես կտեսնեք ձեր կյանքը 5 տարի կամ 10 տարի վերջ Հայաստան լավ ուրիշ տեղ ինչ կպատկերացնեք որ ձեր կյանքը Ինչպես Ուզեի իմա դղայսը գենքը ապահովի իրեն ավելի իրեն գենքը ապահովել գուզեմ որ ինքը Minag chimana, gorsam vi minagabor. And you mentioned that you had done scouts back in your childhood in Aleppo. Is George joining any activities like that, or do you think he will soon? Sikvar arzvi gevat zek shamanak Haleva. Georgiga arank ashkhujevat zat kyanki mech kam gazek որ հետաքրքրված բլա Okay, thank you so much. Merci, շատ ցեզ մեա շատ ուրախ ենք իրար ջանչնալս, ծանոթանալս։ Can I give you a hug?